սկսեմ նրանից, որ վերջին մի քանի օրվա մեջ տեղ ունեցածը համաշխարհային պատմության մեջ կանցնի որպես տարվա ամենաընդգծված իրադարձություն և կլինի որպես, այսպես ասած, տարվա գլխավոր ընդգծված և գլխավոր իրադարձություն։ Թուրքիայի նախագահի ներերեցունով Վլադիմիր Պուտինից և Իսրայելի հետ այդ համաձայնագրի կնքումը, ստորագրումը ապացուցեց և այսպես ասած փաստաթղթավորեց Թուրքիայի խայտառակ արտաքին քաղաքականության պարտությունը։ Քանի որ թե Իսրայելի դեպքում, թե Ռուսաստանի դեպքում Էրդողանը կանգնած էր բավականին հեռու, այսպես ասած, դիրքերում իրենց այդ մերձեցման քաղաքականության մեջ։ Ռուսաստանի դեպքում հիշենք, որ ընդհանրապես օրեր առաջ նա կրկնեց, որ բացառված է որևէ ներողություն, բացառված է որևէ փոխհատուցում, նույնը իր բոլոր նախարարները այդ թվում վարչապետը և օրեր անց տեղանունում այդ նամակը, ներողության նամակը։ Ուզում շեշտել, որ թե Իսրայելի հետ հարաբերությունների կարգավորման այդ համաձայնագրի ստորագրումը և Ռուսաստանից ներողություն խնդրելը հող կապակցված են միմյանց։ Ռուսաստանը գնաց այդ քայլին, գնաց Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման, այսպես ասած, քայլին, հակազդելու Իսրայելին, այսինքն հակազդելու էներգետիկ նախագծերում իրեն հակառակորդ արդեն դարձած Իսրայելին։ Քանի որ Թուրքիան վերջին շրջանում փորձում է իր կախվածությունը թույլատնել Ռուսաստանից, էներգետիկ կախվածությունը թույլատնել Ռուսաստանից և երկար ժամանակ Իսրայելի հետ բանակցություն են վարում գազը Իսրայելից դեպի Եվրոպա տեղափոխելու համար և խոսք է գնում միլիարդավոր դոլարների մասին։ Իսրայելն իր հերթին Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելով փորձում է Ռուսաստանին կրկին հեռու պահել Թուրքիայի վրա ազդեցությունից։ Իսրայելը այս հարաբերությունների կարգավորման հետևում կարելի է տեսնել ԱՄՆ-ին, ով ոչ ուղղակի, սակայն փորձում է Թուրքիային պահել վերահսկողության տակ, քանի որ Թուրքիան հայտնվել է մի այնպիսի իրավիճակում, որ իր համար արդեն կարևոր են թե Ռուսաստանը, թե Իսրայելը, և նա ստիպված գնում է այդ քայլերին։ Ես ուզեմ ասել այդ կապված հարցեր լսեմ, քանի որ երեկել եղան մեկնաբանություններ, ուզեմ հարցեր լսեմ, որ ավելի կոնկրետ խոսեմ ու շարունակեմ։ Ասելի քաղաքացիների խիստ լավացումը և նույն հակառակը խիստ լարվածությունը Հայաստանի համար բայնապաստ չէ։ Միջին մակարդակի վրա հարաբերությունները միշտ մնում բայնապաստ։ Եթե կատակով ասենք, եթե լարվածությունը այն աստիճան չէ, որ Թուրքիան տրովի, Հայաստանի համար բարենպաստ չէ։ Միայն մեկ դեպքում կարող Հայաստանի համար բարենպաստ լինի, եթե լարվածության հետևանքով Թուրքիան տրովի։ Դա մի փոքր հումոր է։ Իս տեքստի հետ կապված Թուրքիան նշում է, որ այդ ներողություն բառը չեն օգտագործել, իսկ ռուսները ուրիշ ասում են, որ ինչ-որ այդ տեքստը ամենաչարչարված թեման էր ռուսական, թուրքական հասարակության և լրատվամիջոցներում ու սոցկայքերում։ Կարևոր չէր ինչ ձևեր ներողություն հայտնել, ներողություն բառն էր, ներողություն բառը մի քիչ ավելի մեկ տարբերակը, դուք նույնիսկ երեք Կրեմլի փոփոխված տարբերակը կրկին էքսկյուզ ասած, չէ, այս տարբերակը կրկին ներողություն է նշանակում։ Նույն թուրքերենով իրենք բացատրեցին, Էրդողանը փորձեց բացատրել, որ ինքը ներողություն չի խնդրել, ինքը ասել է քուսուրա բաքմա սնդար, այդ բառը օգտագործում են դեպքում, որ ինչ-որ սխալ ես անում, մեկի ոտը տերորում ես, ինչ-որ սխալ բան ես անում, ասում ես ներող կլինեք։ Այսինքն ավելի մեղմ, ոչ թե Թուրքիայում կա երկու ոնց որ ներողություն, մեկը օզու դիլերին, կներեք, կամ կներեք ինձ ներողություն եմ խնդրում, կամ մյուս ավելի թեթև տարբերակը դա է, բայց կրկին բառաներով դա ներողություն է նշանակում, ուղղակի ավելի թեթև։ Դա ասում են դեպքում, երբ այսպես ասած սխալը կամ չգիտեմ, ինչ-որ հանցանքը շատ մեծ չէ, այդ դեպքում են ասում։ Oh, sorry. Այո։ Այսինքն բառը, թե ոնց կփորձեն մեկնաբանել, դա արդեն Էրդողանը փորձում է իր հասարակության մեջ ինչ-ինչ ձևով փրկել իր հեղինակությունը, որ ինքը ներողություն այնքան էլ չի խնդրել, մի քիչ է խնդրել։ Բայց մենք քննադատել ինչ են, այն որ ընդդիմադիր կուսակցությունները, որ համաձայն Թուրքիայի, ուրեմն նշեցի, Էրդողանը լրիվ հակառակ քայլն արեց, ինչ անում էր ամիսներ առաջ։
եւ ընդդիմադիր կուսակցությունները, այդ թվում գլխավոր ժողովի ընդդիմադիր ժողովրդական կուսակցությունը ասաց հետեւյալը. Էրդողան ասաց. Դու նախկինում ասում էիր, որ ես ինտեգրացիա չեմ լիզի։ Դու հիմա լիզացիր քորտիկացիա։ Դու պետք է պատասխան տաս Թուրքիայի հասարակության առաջ Թուրքիայի անունից ներողություն խնդրելու համար։ Այսինքն, հա, այսինքն ակնհայտ է սա եւ Էրդողանը բավականին այդ առումով ծանր վիճակում է հայտնվել։ Թեև նա ուներ, Էրդողան ուներ երկու քայլ. կամ երկիրը տանել լրիվ մեկուսացման, տնտեսության փլուզման, որը կբերեր Էրդողանի տապալմանը, քանի որ մենք գիտենք Թուրքիան հեղաշրջումներով հեղաշրջումների հարուստ փորձ ունի եւ արդեն աշնանը, երբ աշնանը, երբ Թուրքիայում տնտեսությունը բավականին վատ վիճակում կհայտնվեր զբոսաշրջության զրայական վիճակի հետևանքով, տեղի կունենային բավականին լուրջ քաղաքական իրադարձություններ եւ չէր բացառվում հենց հեղաշրջում։ Եվ Էրդողանը սանը փորձեց երկու քայլ անել՝ փրկել ներքաղաքական իր քաղաքական գործ ներքաղաքական իր կյանքը, մնալ պաշտոնին եւ նաեւ Թուրքիան դուրս բերել այս փակուղից եւ մեկուսացումից։ Ընդհանրեն այս քայլն էր արել նա։ Ռուսաստանը հաղթեց ուղղակի։ Թուրքիային դուրս թողեց բոլոր Սիրիայում բոլոր զարգացումներից եւ ստիպեց ներողություն խնդրել։ Թուրքիան ուղղակի հայտարարք պարտություն կրեց։ Նույնը Իսրայելի հետ կապված։ Թուրքիայում ծաղրում են Պերկին Էրդողանին, քանի որ իրականում Իսրայելը Թուրքիայի պայմանները չի կատարել եւ շարունակվում է Գազայի շրջափակումը, շարունակվելու է կոմպենսացիան դեռ հստակվեցված չի եւ ներողությունը Իսրայելի, որը նախկինում արվել էր, ընդհանրապես ոչ թե Մավի Մարմարայի դեմ գործողության համար ներողություն խնդրել, գործողության ժամանակ փոքր թերացումների, այսինքն կրկին սա էլ Թուրքիայի համար ամբողջական եւ բավարար չէր Իսրայելի հետ հարաբերությունների կարգավորման համար։ Թուրքիայում այնպիսի հեգնանք կա Էրդողանի այս ներողությունների հետ կապված, որ ասում են հաջորդը մնում է Ասադից ներողություն խնդրում։ Եվ պատկերացրեք, երբ Ասադ Դավութոգլուն եւ Էրդողան ասում էին, ընդհանրապես մի քանի ամսվա ընթացքում մենք կտապալենք Ասադին եւ Դամասկոսում նամասկանենք։ Հիմա կրկին նամասկան Էրդողանը Դամասկոսում, բայց ոչ թե Դավութոգլուն, այլ Ասադի հետ։ Նման արդեն շրջանակներում են իրենց նամազը մեկնաբանում։ Այդքան էլ իրադարձությունը կատարում Ռուսաստանի եւ Իսրայելի կոնկրետ զղերը հարցերից մանավ կատարում, որ ազդեցություն կունենա ուղղ խանութը։ Եթե ինչպես նշեցի, ցավոք այս պայն հակամարտությունը որոշ չափով ազդեցություն ունի թե Թուրքիայից, Ադրբեջանի վրա, թե նաեւ Ռուսաստանից, նաեւ երկուսի, թե Հայաստանի, թե Արցախի, թե Ադրբեջանի, եւ այս համատեքստում հայկական կողմին մնում է շատ ուշադիր լինել եւ հնարավոր վտանգները հաշվի առնել։ Իհարկե կա։ Այդ մենք ինչպեսի քաղաքական տեսակետով մեր դիրքը ինչպեսի դիտի լինի ասած։ Հակազդել, գիտեք, Թուրքիան մշտապես աջակցել է Ադրբեջանը եւ հիմա էլ կշարունակի աջակցել։ Իսկ Ռուսաստանի դեպքում, քանի որ Թուրքիայի հետ արդեն բարելավեց, Թուրքիան կփորձի փոքրինչ ավելի մեղմել, սակայն Ռուսաստանի պարագան մնում է օրակարգում, այսինքն գլխավորը ամեն դեպքում Ռուսաստանն է, պետք է փորձել Ռուսաստան-Թուրքիա այդ մերձեցման, հնարավոր մերձեցման, քանի որ դեռ այնպես չէ, վաղը կամ մեկ ամսից Ռուսաստան-Թուրքիան ունենալու են նախկին հարաբերությունները։ Նախկին հարաբերությունները վերադառնալը ժամանակի հարց է, եւ հարցականը, ինչքանով կվերադառնան նախկին հարաբերությունները։ Ռուսաստանը պետք է հաշվի առնի Թուրքիայի նախկինում առած համաձայնագրերը կամ մերձեցման փորձերը, օրինակ հենց Հայաստանն է։ Ռուսաստանը պետք է հաշվի առնի, թե Թուրքիան որքանով է վստահելի գործընկեր, որքանով է տեր կանգնում իր խոսքերին։ Եվ Հայաստանը իր համար ամենամոտ եւ ամենապարզ օրինակն է այս համատեքստում։ Եվ առաջիկայում, երբ որ տեսնենք հետքայլեր Թուրքիայի կողմից կամ իրենց հարաբերությունը ոչ այնքան հարթ այդպես այդ զարգացումներ, պետք է դիտել այս ամենի համատեքստում։ Ռուսաստանը գնաց Թուրքիայի հետ բարելավ հարաբերությունների կարգավորման, պահելու Թուրքիան իր ազդեցության տակ եւ չթողելու դաշտը, այսպես ասած, Իսրայելին եւ Արևմուտքին, քանի որ հարմար պահ է Թուրքիայի վրա ազդեցությունը մեծացնելու համար։
Բացի այդ, Պուտինը արդեն հասկացավ, որ Թուրքիան իրազության տակ է։ Թուրքիան կարողացել է ցույց տալ իր տեղը։ Թուրքիան ընդունել է իր պարտությունը։ Թե Իսրայելի նկատմամբ իր պարտությունը, թե Ռուսաստանից իր պարտությունը։ Եվ երկուսի դեպքում էլ Թուրքիան գտնվում է արդեն կապվածության մեջ, կապման մեջ։ Թուրքիան հասկացավ, որ իր կեղծ խաղը արաբական աշխարհին սիրաշահելու Իսրայելի դեմ ինչ-ինչ խոսքերով և հարձակումներով ոչինչ չասաց։ Եվ այս երկու համաձայնագրերը նաև հաստատեղտավորեցին Դավութոգլուի հրճակած այդ նեոսմանական գաղափարախոսության թաղումը։ Ներկայում Էրդողանի արտաքին քաղաքականությունը լրիվ այլ ձևով կշարունակվի։ Ինչի մեջ մենք կտեսնենք նոր նախաձեռնություններ և նույնիսկ Հայաստանի հետ կապված զարգացումներ։ Այսինքն, Էրդողանը կփորձի Թուրքիայի հեղինակությունը կրկին բարձրացնել։ Իսկ Թուրքիայի արտաքին հեղինակությունը բարձրացնելու միակ, այսպես ասած, եւ գլխավոր պայմանը դա հարևան երկրների հետ բարիդրացիական հարաբերությունների կարգավորումն է։ Եվ երկրի ներսում քաղաքական եւ նաեւ հասարակական խաղաղության ապահովումը։ Ինչ են նշում նաեւ հասարակական, քանի որ գիտեք, Թուրքիա արևելքում, Արևմտյան Հայաստանի տարածքներում հարավային հիմնականում Հուսեյն Իրաքի հետ սահմանակից այդ քրդաբանական տարածքներում շարունակվում են բախումները թուրքական անվտանգության ուժերի եւ քուրդ զինյալների միջեւ։ Եվ ամեն օր 1-ից մինչև 10 թուրք զինվորական կամ ոստիկան է սպանվում, ինչը Թուրքիայի համար ամեն օր նման քանակի սպանված զինվորականներ կամ ոստիկաններ ունենալը, անկախ Թուրքիայի բնակչության քանակից, դա հասարակության մեջ լրջագույն խնդիրներ է ստեղծում և լրջագույն մտահոգություններ է ստեղծում։ Եվ Էրդողանի հաջորդ քայլը կարող է լինի հենց քրդական հարցի կարգավորումը։ Կարգավորումը նախաձեռնությունը, ընդհանուր նախաձեռնություն, քանի որ ունի Հայաստանի մասում նախաձեռնություն կամ ինչ-ինչ հայտարարություններ ուղղակի դրսի համար։ Ինչպես տեսնում Էրդողանի վերջին հայտարարությունից, Էրդողանի կողքին հայտնվել է նոր խորհրդատու։ Եթե նախկինում այդ նեո-օսմանական քաղաքականության հեղինակը նաև Հայ-Թուրքական Հարաբերությունների կարգավորման, այսպես ասած, նախաձեռնության ճարտարապետը Դավութոգլուն էր, հիմա մեկ այլն է, ում դեռ չենք տեսնում մենք, այսպես ասած, եթերում, չենք տեսնում Էրդողանի կողքը, դեռ չենք տեսնում։ Գիտեք, մինչ այդ ահաբեկչությունը, ես մտածում եմ հետևյալը, կիսվում եմ մտածելով, որ թեև Ռուսաստանի հետ հարաբերությունները փորձում են կարգավորել և տուրիստներ կգան, սակայն պետք է հաշվի առնել, որ ահաբեկիչների թեման բավականին ընդգրկուն է, և թեկուզ Էրդողանը բավականին իր, այսպես ասած, ենթականները բավականին ակտիվ կապերի մեջ են և վերահսկում են Սիրիայում ահաբեկչական այդ կազմավորումներին, սակայն չմոռանանք, որ դրանք ուղղորդվում են նաև տարբեր կենտրոններից։ Ինչքանը որ Էրդողանը նրանց ուղղորդում, այնքան էլ այլ կենտրոններ են ուղղորդում, և որոշակի դեպքերում դրանք կարող են հենց Թուրքիայի դեմ ուղղորդվել։ Այսինքն, ես մտածում եմ, որ Ռուսաստանի հարաբերությունների կարգավորումով, այսինքն զբոսաշրջիկների հոսքի միանգամից չի լավանա, ունենան այլ զարգացում, և ընդամենը հիմա այդ մտածելու դրաշուրջ ժամեր անց դա տեղի ունեցավ։ Իհարկե, ահաբեկիչների այդ գործողությունը, մի քիչ պատահականությունը, մի քիչ դժվար է հավատալ պատահականությանը։ Եթե հարց կա,